Երեք հակաֆրանսիական և հակահայկական հրապարակումներով հեղեղված թուրքական մամուլն այսօր արդեն քննադատում է Անկարային և խորհուրդ տալիս ստեղծված իրավիճակի մեղավորին փնտրել իր մեջ։ Հեղինակավոր վերլուծաբանները իշխանություններին հիշեցնում են թուրքական արտաքին քաղաքականության ձախողման մասին։ Ռադիկալ օրաթերթի հոդվածագիր Ջենգիզ Չանդարը գրում է, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կայացրած վճիռների քանակով բացարձակ չեմպիոն Թուրքիան ուղղակի իրավունք չունի խոսել հոսքի ազատության մասին։ Թուրք հոդվածագրի կարծիքով Ֆրանսիայի Սենատում հայկական օրինագծի պատճառով Թուրքիայի իշխանությունների բարձրացրած աղմուկը ընդամենը թուրքերի համար նախատեսված քարոշչություն է։ 1000 ճանապարհ ու միջոց կար այդ օրինագծին հակազդելու համար, սակայն իշխանությունները բավարարվեցին միայն հայտարարություններով այն մասին, թե որքան հանդուրժող էր Օսմանյան կայսրությունը։ Սարկոզիի պապերը հրեայն, կամ որ Սարկոզին այդ օրինագծով Ֆրանսիային քայլ առ քայլ բաստիլի ամրոց է տանում։ Չանդարը նշում է, որ ներկա պահին թուրքական արտաքին քաղաքականությունը ֆիասկո է ապրում։ Մենք փչացրինք մեր հարաբերությունները Իսրայելի հետ, նույնը արեցինք Սիրիայի և Իրաքի հետ, ուր որ է պատժամիջոցներ են կիրառելու Ֆրանսիայի դեմ։ Ամիսներ անց հայկական օրինագիծ կներկայացվի նաև Միացյալ Նահանգների կոնգրես, և մենք վեճի կբռնվենք նաև Վաշինգտոնի հետ։ Իսկ միթե Ֆրանսիայի խորհրդարանը կընդուներ նման օրինագիծ, եթե մենք չձախողեինք 2009 թվականին Հայաստանի հետ ստորագրված արձանագրությունների վավերացումը։ Միլիետ օրաթերթի հոդվածագիր Սեմիհ Իդիզը գրում է, որ առաջիկայում հայոց ցեղասպանության վերաբերյալ օրինագծեր հայտնվելու են մի շարք այլ երկրների խորհրդարաններում։ Միթե Անկարան բոլոր դեպքերում սպառնալու է հետ կանչել իր դեսպանին և նվազագույնի հասցնել դիվանագիտական հարաբերությունները։ Թուրքիան հայտնվել է անհեթեթ վիճակում։ Էրդողանը խորհրդարանում հայտարարեց, թե Ֆրանսիայի արածը մտքի ազատության ջարդ է։ Բավական է միայն հիշել, թե Թուրքիայում որքան հաճախ է ոտնահարվում խոսքի ազատությունը և կտեսնենք, թե որքան հակասական է Էրդողանի հայտարարությունը։ Անկարային մարդու իրավունքների ոտնահարման անթույլատրելության մասին հերթական անգամ հիշեցրել է լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը։ Մամուլի ազատության 2012 թվականի զեկույցում նախորդ տարվա համեմատ Թուրքիան 10 կետով հետընթաց է արձանագրել, զբաղեցնելով 148-րդ հորիզոնականը։